Բարև ձեզ։ Ֆակտոր TV-ն այսօր հյուրընկալել է ազգային ժողովի ինդիմադիր ելքխմբակցության պատգամավոր Էդմոն Մարուկյանին։ Բարև ձեզ, պարոն Մարուկյան։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարուկյան, նախ ուզում եմ սկսեք հետևյալ հարցից. Սահմանադրության մեջ փոփոխություններ կատարելու նախաձեռնությամբ է պատրաստվում հանդես գալ ձեր խմբակցությունը։ Կմանրամասնեք, ինչի մասին է խոսքը։ Այս պահին դեռ գաղափարը սաղնային փուլում է, որովհետև մենք երբ որ ուսումնասիրեցինք ազգային ժողովի կանոնակարգ օրենքը, որպեսզի փոփոխությունների փաթեթ ներկայացնենք, միտված խմբակցությունների լիազորությունների բարձրացմանը, այսինքն այն ինչ որ նախատեսվում էր հայց հակարքի քննարկման ժամանակ, որ իբր թե լինելու աբան, հետո տեսանք չկա։ Այդ քննարկումների ժամանակ հասկացանք, որ դրանք հիմնականում արդեն իսկ կանխորոշված են սահմանադրական մակարդակում, եւ պետք է սահմանադրությունը փոփոխության ենթարկվի, որպեսզի օրինակ խմբակցությունները իրավունքներ ունենան։ Օրինակ, հիմա տեսեք, մենք նախագահի տեխնացում ունենք, չենք կարող առաջադրել, բայց դա հնարավոր չի անել արժե կանոնակարգ օրենքը փոխելով, դա հնարավոր է անել սահմանադրությունը փոփոխելով։ Իսկ համալրության այդ հոդվածները հնարավոր է փոփոխել ազգային ժողովի միջոցով եւ հանրակրվել դրա համար անհրաժեշտ չէ։ Այսինքն գոնե ազգային ժողովի մակարդակում կարող ենք ներկայացնել փաթեթ, որը միտված կլինի խորհրդարանական մեխանիզմների հզորացմանը եւ սկսել դրա լոբինգ անելը, նաեւ այլ ֆրակցիաների հետ քննարկումներ, հա, որպեսզի այն ընդունվի։ Այսինքն այս փուլում այս պահին դեռ դրանից ավելին չեմ կարող ասել, քանի որ սահմանային փուլում է։ Իսկ ինչպես առաջացավ այդ միտքը, բախվեցիք նախագահի տեխնացու առաջադրելու այդ խոչընդոտի հետ։ Ոչ միայն ապրիլ ամսից, օրինակ, մենք իրավունք ենք ունենալու խորհրդարանում ձևավորել քնչական հանձնաժողով, քնիչ հանձնաժողով։ Քնիչ հանձնաժողովի համար նույնպես մեզ պետք է լինելու համապատասխան թվով ստորագրություններ, ինչը ես կարծում եմ, ելի մենք չենք կարողանալու հավաքել։ Այսինքն պատկերացնենք սահմանադրական մարմին, խմբակցությունը սահմանադրական մարմին է, բայց չունի լիազորություններ, այսինքն մենք սահմանական մարմնի մակարդակ ենք տվել սահմանադրությամբ, բայց լիազորություններ չենք տվել եւ նպատակային է դարձվել, որ խմբակցությունները չկարողանան առանձին վերցրած նախաձեռնություններով հանդես գալ եւ այնպիսի գործողություններ իրականացնել, որոնք որ միտված կլինեն իշխանությանը զսպելուն, հակակշռելուն եւ վերահսկելուն։ Սա է, այսինքն սա նախագահի տեխնացուին առաջադրելու ժամանակ չի մացանք։ Բազմաթիվ բաներ կան, սահմանական դատարան դիմելու իրավունքը, նույնը ռեստորացիաներ պետք է հավաքես, այսինքն այս դեռ մի տարին չի լրացվել մեր գործունեությունը, այս ամիսների ընթացքում կարող եմ ասել, որ բախվել ենք մի շարք քննիների եւ դեռ դա շարունակության մեջ է, այսինքն դեռ կլինեն նման խնդիրներ։ Շատ լավ, սահմանադրական փոփոխություններից առաջ այս ռիսկերը հաշվի առնվել էր, անձամբ դուք, եթե ես սխալ չեմ հիշում, բազմաթիվ առաջարկներ էիք ներկայացրել, սրանք կային ձեր առաջարկներում։ Այն վաղ այն ժամանակ են եղել եւ նաեւ տարբեր քաղաքական ուժերի կողմից քննադատվել են եւ այդ մտավախությունը եղել է, որ հնարավոր է մենք խորհրդանական կառավարում այդպես էլ չունենանք։ Եվ մի մասը առաջարկներին ընդունվել են, մի մասը այդպես էլ չեն ընդունվել։ Նաև այս առաջարկները։ Այո, եւ հիմա ինչ որ հիմա պետք է նորից առաջարկենք, դա այն ժամանակ ես առաջարկել եմ։ Եվ հանձնաժողովին եւ նախագահի հետ հանդիպման ժամանակ, այսինքն մենք այն ժամանակ ենք դա լոբինգ արել, բայց չի ընդունվել։ Այն մասը, որ ընդունվել է, հիմա այդ մասն էլ չի իմպլեմենտացվում գործող օրենսդրության մեջ, այսինքն հիմա տեսեք, մենք օրենքներ ենք ընդունում, որոնցով էլի կարող ենք, չէ, օրինակ, առընթեր մարմինները կառավարության դարձնել նախարարություններ, բերել խորհրդանական վերահսկողության դաշտ։ Դա չի արվում, այսինքն համանդրությունը դա թույլ տալիս է, որ անենք օրենքով։ Բայց ողնե վարչապետի հերոսը։ Բայց հիմա էլի չենք անում, այսինքն այնպես չի, որ համանդրական փոփոխությունների արդյունքում ամբողջությամբ չի ներառվել խորհրդարանական մեխանիզմներ, ներառվել են, բայց դրանք որպեսի գործեն, պետք է համանդրական մակարդակից իջեցվեն արդեն օրենքներով, տրվեն այդ լիազորությունները ու մեխանիզմները խաղացողներին, բայց չեն անում։ Եթե այն ժամանակ չեն ընդունվել, հիմա ինչ ակնկալիք ունեք, որ կընդունվի, ինչ է փոխվել։ Հիմա մեծ հաշվով որևէ բան չի փոխվել, բայց այն ժամանակ ասվել է միջազգային հանրությանը եւ Հայաստանի ներքին լսարանի քաղաքացիներին, որ մենք համանդրական փոփոխություններ ենք անում, որպեսզի ունենանք խորհրդանական կառավարում, որպեսզի ունենանք ավելի շատ ժողովրդավարություն։ Եվ Հայաստանը, գիտեք, իր միջազգային պարտավորությունների շրջանակներում շատ լուրջ կախվածության մեջ է միջազգային գործընկերներից, թե վարկերի, թե ֆինանսական աջակցությունների տեսքով, թե իզգոյի երկրի չդառնալու կոնտեքստում, եւ չի կարող ուղղակի միջազգային հանրությունը խափվել, հա, այդ հեքիաթներին ուղղակի լսել, բայց տեսնել, որ օրինակ օրենքներով մենք ամեն օր այնպես ենք անում, որ երկիրը ավելի հակաժողովրդավարական մոտեցումներ որթեգրի։ Եվ այդ ազդեցությունը լինելու է, չի կարող չլինել, նաև մեր քաղաքացիների ազդեցությունն է լինելու։
Պարոն Մարուկյան, իշխանությունը ասում է, որ խորհրդարանի 40% ընդդիմություն է, եւ ընդդիմադիրներին տրված են օրենքով սահմանված բազմաթիվ լծակներ։ Ինչու՞մն է խնդիրը, եթե ընդդիմադիրները չեն կարողանում իրար հետ լեզու գտնել եւ աշխատել, իշխանության մեղավորությունը ո՞րն է։ Դեք ընդդիմադիրների լեզու գտնելու խնդիր չկա այստեղ, 40% ընդդիմություն կարող է լինել, եթե մեխանիզմներն աշխատեն։ Քանի որ մեխանիզմները չեն աշխատում, 40% ընդդիմություն կարող ենք ասել, որ չկա խորհրդարանում։ Այսինքն այն մեխանիզմները, որը տրված է 40% ընդդիմությանը, դրանք չեն աշխատում։ Հետևաբար չկա 40% ընդդիմություն։ Կա ազգային ժողովի փոխնախագական, հանձնաժողովի փոխնախագական լիազորություն չունի։ Փոխնախագահը ինչ կարող անել։ Չի կարող դիմել սահմանադրական դատարան, եւ այդ փոխնախագահը նաեւ ելքի փոխնախագահը չէ։ Անկամ եթե լինի էլ, ելի որևէ լիազորություն չունի։ Դա ընդդիմադիր լիազորություն չի։ Դա ուղղակի ինչ-որ այդ մակարդակում բան է, ինչ-որ դիվերսիֆիկացիայի ֆոն տրված բան է, բայց մեծ հաշվով փոխնախագահը լիազորությունը չունի, մեխանիզմներ, որոնք որ կզսպեն, կհակակշռեն գործադիր իշխանությանը եւ այլն եւ այլն, չկա նման բան։ Հետեւաբար 40% ընդդիմությունը ասելով չէ, դա պետք է կյանքում, պրակտիկ քաղաքական գործնության ընթացքում մեխանիզմները կիրառվելով դա մենք զգանք եւ տեսնենք։ Ինչ է այսօր չկա։ Բայց եթե դուք օրինակ միասին նախագահի թեկնածու առաջադրեիք, կստեղծվեր լրիվ այլ իրավիճակ, այնտեղ երկրորդ, երրորդ փուլ գուցե անհրաժեշտություն առաջանար անցկացնել։ Ի վերջո լծակներ կան, որոնք կարելի է գործի դնել եւ իրավիճակ փոխել։ Ինչու՞։ Մենք մեր փոխարեն կարող ենք ասել, թե մենք նախաձեռնել ենք, մենք աշխատել ենք այդ ուղղությամբ եւ դա տեղի չի ունենում եւ տեղի չի ունեցել։ Եվ եթե նայենք այդ ձևով, որ մենք այդ մեխանիզմներն ունենք, կարող ենք օգտագործել, հա, ի սկզբանե մենք ենք այդ կերպ տրամադրված եղել, հա, այսինքն եկել ենք, ասել ենք, լավ, հայտարարվել անդիմություն եք, մենք ենք ընդդիմություն ունենք իրար այդ այսքան ստորագրություն, հա, 40 ստորագրություն ունենք միասին։ Ահա։ Ծառուկյան դաշինք է։ Կարող ենք նախաձեռնել սա, դե եկեք հետո անենք, բայց չի ստացվում։ Այսինքն դուք ակնկալիքներ եք ունեցել, որ կստացվի ակնկալիքներ ֆունկցիան հետ հայտարարության եւ ԱԺ կանոնակարգ օրենքի հիման վրա, որովհետեւ ԱԺ կանոնակարգ օրենքով են իրենք ընդդիմադիր համարվում եւ այդ օրենքով է, որ ունեն այդ լիազորությունները, բայց չի օգտագործում այդ իրավունքը։ Երեք նաեւ կառավարության կողմից հաստատվեց մի նախագիծ, որ արդեն իսկ մեծ աղմուկ առաջացրեց, խոսքը կառավարության կառուցվածքի մասին այդ փոփոխությունների նախագիծն է, որի դրույթներից ամենաշատը քննարկվեց այն, որ կառավարության նիստեր ապրիլից հետո դրմփակ կանցկացվեն։ Նախ ձեր գնահատականը ինչու նման որոշում կայացվեց։ Որովհետեւ գիտեք, ուժի մեջ են մտնում համագործակցության մի շարք դրույթներ եւ նախագահի պաշտոնը, ինչպես այսօր կա, այլևս չի լինելու այդպիսին, այսինքն ժողովրդի կողմից ընտրված չի լինելու եւ խորհրդանի կողմից ընտրված լինելու, եւ վարչապետը ըստ էության դառնում է գործադիր իշխանության ղեկավարը, եւ գործադիր իշխանության ղեկավարը արդեն մենք ուրիշ համակարգի ենք անցնում եւ իբր թե այդ խորհրդանական, որ ասվում է, բայց վարչապետական համակարգի ենք անցնում, ես դա եմ ուզում ասել։ Եվ այդ վարչապետական համակարգում փաստորեն տրամադրվածություն կա ներսում իշխանության, որ եկեք փակենք ամեն ինչ։ Եվ դրանից ելնելով նաև կառավարության նիստերն են այլևս փակ լինելու, եւ բնականաբար իրենք կտան մամուլի հաղորդագրություն, տեսանյութ կուղարկեն, ասեն, տարածեք դուք, ասենք, Factor TV-ին։ Հարցեր օրինակ չեք կարող տալ նախարարին, որովհետեւ կարող են նրանք հղում կատարել օրենքի վրա, ասել, ես հնարավորա մի բան ասեմ, որը հակասի ընդհանուր կառավարության քաղաքականությանը, հետեւաբար ես ինքս ինձ պետք է գրաքննեմ։ Ավելին, գործող կարգով հիմա մենք ԱԺ կանոնակարգ օրենքով իրավունք ունենք ներկա գտնվելու կառավարության նիստերի, մենք պատգամավորներս։ Ես գիտեմ, որ այս նախագծով նաև դա է հանվել եւ պատգամավորները այլևս չեն կարող ներկա գտնվել կառավարության նիստերին։ Այսինքն ամեն բան արվում է, որ այն ժողովրդավարության մի քանի ատրիբուտներ, նշույլներ, որ մենք ունեցել ենք, դրանք նույնպես հանվեն։ Դրա երկրորդ մասը արդեն մի փոքր խոսեցինք, նոր պետական կառավարման մարմինների մասին օրենքով այնպես է արվում, որ այսօրվա ստատուս քվոն պահպանվի, այսինքն կառավարության առընթեր մարմինները մնում են այդպես, պետեկամուտների կոմիտե, ատոմային էներգիայի, չգիտեմ, հա, մի շարք կոմիտեներ, եւ նաեւ վարչապետին առանձին տրվում են իր ենթակայության մարմիններ, որոնք որ Ռուսաստանում եւ Հայաստանում սկսել են կոչվել ուժային։ Իրականում չի կարելի դա կոչել ուժային, որովհետեւ երբ որ դու մի մարմինի անունը դնում ես ուժային, դա նշանակում է, որ այդ մարմինը ուժի միջոցով է իր գործողությունն ենանում եւ օրենքից, իրավունքի գերակայությունից դուրս է։ Մենք այդպես չենք կարծում, այսինքն դա ուժային մարմիններ չեն։
խոսքում եմ ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, վարչապետի վերահսկողական ծառայության մասին, եւ նրանք վարչապետին ենթակա մարմիններ են դառնալու եւ պահպանության ծառայության, պետական պահպանության, որտեղ կան ներքին գործերի զորքերը։ Այսինքն, վարչապետին է տրվում մի ամբողջ անվտանգային ոլորտ, որը խորհրդարանական վերահսկողությունից դուրս է։ Եվ անգամ կառավարության վերահսկողությունից է դուրս։ Իշխանությունները ասում են պետք է անձը պատասխանատվություն կրի այս կառույցների աշխատանքի համար։ Այդ անձը պատասխանատվություն է կրում ընդհանուր քաղաքականության համար, սակայն այդ մարմինների ղեկավարները պետք է խորհրդարանի առջև հաշվետու լինեն, եւ այդ մարմինների ղեկավարները խորհրդարանին պետք է ժամանակ առ ժամանակ ներկայացնեն իրենց գործողության մասին հաշվետվություն, եւ խորհրդարանը պետք է նաեւություն ունենա նրանց հարցեր տալու եւ տարբեր խորհրդանական մեխանիզմներով հակակշռելու եւ փոզսպելու, ինչը չկար կիսանախագահական համակարգում եւ փաստորեն պարզվում է, որ չի լինելու նաեւ այս իբր թե խորհրդանական համակարգում, խորհրդանական չի, արդեն մենք պարզում ենք, որ խորհրդանական չի եւ պնդելու ենք այդպես, որ չկա այստեղ խորհրդանական կառավարում։ Սա է վիճակը, այսինքն այսօրվա տենդենսները եւ նախագծերը, որ բերվում են ընդունելու, սրանք են։ Ինչու է կառավարությունը այսպես արդեն իսկ ստեղծում այն վիճակը, որպեսզի կարողանա փակ աշխատի, մեկուսանալ լրատվամիջոցներից, մեկուսանալ օրենսդիր մարմնի անդամներից, ի՞նչն է նպատակը։ Որովհետև չի եղել տեսլական խորհրդանական պետություն ունենալու։ Այսինքն իրեն նպատակը։ Նպատակը եղել է վերացնել ուղղակի նախագահի ընտրությունները եւ վերջ։ Միայն դա։ Մնացածը ինչպես որ կա, այդպես թողել են։ Մի բան էլ հիմա ավելի ռեգրեսիվ մոտեցումներ են առաջ գալիս։ Դե եթե ասում են այդքանը կարողացել ենք անել, ի՞նչ նախանգարը, հիմա նիստերն է փակենք, պատգամավորներն իրանք ունեն գալու, էլ հանենք, թող չի գան, ասենք ինչ իմաստ ունի այդ ձևով։ Հիմնավորումը նաև Դավիթ Հարությունյանը երեկ նշեց, որ հիմնավորումը նաև այն է, որ կառավարության անդամները կաշկանդվում են լրատվամիջոցների ներկայությամբ, բացի այլ գործադրի մարմնի անդամներից դուրս այլ անձանց ներկայությամբ ազատ քննարկում, ծավալել արդյունավետ աշխատանք, ծավալել, եւ նա ի դեպ ուշագրավ միտք հնչեցրեց, ասաց, որ հենց փակ նիստեր անցկացնելը կլինի ժողովրդավարական մոտեցում։ Դա ուղղակի խայտառակություն է, ես կարծում եմ, ես զարմանում եմ, ոնց կարելի նման ձևով մեկնաբանել։ Այս պետք է ձեզ տեղեկացնեմ, որ կառավարությունում մինչև կառավարության նիստերը գործում են նախարարական կոմիտեներ, որտեղ նիստերը փակ են եւ կոմիտեների նիստերում որոշվում են հիմնական հարցերը։ Դրանք զեկուցվում են արդեն որոշված տարբերակով նիստի ժամանակ կառավարության, որը բաց է այսօր։ Այսինքն այդ բանավեճը գնում է նախարարական կոմիտեներում, որը փակ է ձեզ համար, լրագրողների համար փակ է։ Եվ եթե ես նախագիծ ունեմ, ես այդ նիստերին մասնակցում եմ եւ այնտեղ զեկուցում եմ, մենք բանավիճում ենք, այդա փակ է մնում ԶԼՄ-ներից։ Իսկ կառավարության նիստը բաց է, հետեւաբար այդ բանավեճի դաշտը իրենք ունեն այնտեղ, բայց իրենք ուզում են նաև այնտեղ փակեն, նաև կառավարության նիստերը փակեն։ Այդ փաստարկը ընդհանրապես հիմք չունի, եւ նման փաստարկով կարելի է նաև փակ անել խորհրդանի նիստերը, որտեղ պատգամավորներն են բանավիճում, պետք է այդ էլ փակել, ու այդ ձևով փակել ընդհանրապես ինչ որ կա։ ԶԼՄ-ներին էլ փակեք, ասենք թող չգործեն։ Իմաստով նա չգիտեմ։ Գուցե իմաստն այն է, որ Սերժ Սարգսյանը հենց ստանձնելու վարչապետի պաշտոնը եւ այս օրինագծերը, այս աղմուկահարույց փոփոխությունները հենց պայմանավորված են դրանով, որովհետեւ շատերն են արդեն պնդում, որ այս ամենը հենց տանում է նրան, որ Սերժ Սարգսյանի պաշտոնավարմանն է նախապատրաստվում։ Չէ, այն որ ամեն ինչ տանում է դրան, դա բոլորը գիտեն, դա համանդական փոփոխությունների ժամանակներ են խոսում, բայց նույն կերպ ինչպես օրինակ հիմա Կարեն Կարապետյանը կամ նախկինում Հովիկ Աբրահամյանը կամ այնպես առաջ Տիգրան Սարգսյանը նիստերը վարում է, ձևով կարող է վարել Սերժ Սարգսյանը, ասենք ի՞նչ ներխանգարում վարել դա։ Դե պնդում են, որ ինքը հրապարակային գործիչ չի, լրատվամիջոցների եւ այդ կարդացած տեքստերով են գալիս վարչապետը, էլի ինչ որ տեքստ է կարդում, այսինքն այնտեղ լրագրողները նաեւություն չունեն դրան վարչապետին հարցնելու, նրանք սքրինի միջոցով են հետևում նիստին, այսինքն անգամ այդ փաստարակներն են անտեղի, այսինքն այդ պարագայում էլ իրենք մտահոգություն չպիտի ունենային։ Պետք է այստեղ մտածել, չգիտեմ, ինչ որ բան, որը դեռի մտքով չի անցնում, այսինքն ինչից են վախեցել, են ի՞նչ նա խնդիրը։ Ուղղակի այս էլ եմ կրկնում, որ չի եղել, չկա մտածում, որ կառավարությունում լինի ժողովրդավարական բաց թափանցիկ կառավարում երկրում ընդհանրապես։ Եվ ինչպես որ եղել է նախագահականում, այնպես էլ ուզում են երևի անեն հիմա վարչապետի գործնեության պարագայում, որտեղ հիմա նախագահականում չկան, չէ՞, հավատարմագրված լրագրողներ, եւ նախագահի բոլոր խորհրդակցություններին իրենք են տալիս մամուլի ծանուցումը պրեսելիզով եւ տեսանյութով, եւ ինչ ուզում են դա էլ տալիս են։ Իսկ իրենք ուզում են նույն բանը անել կառավարության նիստերում։
հասկանալի է։ Ուժային կառույցների այդ 4 ԱԱԾ-ի ոստիկանության եւ մյուս 2 մարմինների այսպես վարչապետի ենթակայության տակ գտնվելը ու սա օրենքով ամրագրելը ինչ է կարծում հետագայում ինչ ռիսկեր կարող է առաջացնել, եթե մեկ անձեի վերջո իրենց համար այսպես պատասխանատու լինելու եւ դուրս է մնալու թե կառավարության թե խորհրդարանի վերահսկողությունից, սա ինչ կարող է դառնալ։ Հայաստանը ծայրահեղ քննադատությունների է ենթարկվելու միջազգային հարթակներում եւ հայտարարվելու են մեր իշխանությունները դրսում եւ նրանց դրսերում տարբեր հարթակներում ասելու են, որ դուք խափել եք միջազգային հանրությանը եւ նաեւ մեզ, որտեղ որևէ խորհրդանական կառավարում չկա ձեր երկրում, դա սուտ է։ Առաջին հարվածը դա կլինի, դանից կբխի նաեւ տարբեր տեսակի աջակցությունների կրճատում Հայաստանի նկատմամբ, որովհետեւ Հայաստանին եթե ինչ-որ հարցում օգնում են իր ժողովրդավարական ինչ-որ վերջին մնացած նշույլները պահպանելու համատեքստում, եթե դա չկա, անիմաստ է Հայաստանին ինչ-որ հարցում աջակցել։ Այս ամեն ինչը հակասում է ժողովրդավարական երկիր կառուցելու իրենց այդ։ Այո, միանշանակ հակասում է եւ Հայաստանը ժողովրդավարական երկիր չէ դարձել։ Մենք անցումային ժողովրդավարություն ենք եւ մենք այդ անցման փուլի մեջ ըստ էության խցանվել ենք, հա, չենք կարողանում առաջ շարժվել, եւ հիմա խնդիրը նաեւ նրանում է, որ ոչ միայն առաջ չենք շարժվում, սկսել ենք հետ շարժվել, որը որ իր հետևանքները բնականաբար կունենա երկրի համար։ Փետրվարի 5-ին նաեւ անցկացնելու եք ձեր Դաշինքի կողմից նախաձեռնած ցանկացումների դեմ երթը, երկրորդ երթն եք անցկացնելու։ Այս ընթացքում ինչ աշխատանք կատարեցիք առաջին երթից մինչ օրս, ինչ ամենօրյա ռեժիմով Դաշինքի թիմը մասնակցում է իրազեկման ակցիաների եւ հետեւում եք Facebook-ով եւ տարբեր վարչական շրջաններում իրազեկում են քաղաքացիներին նախ թե ինչ է տեղի ունեցել, այսինքն ինչ ցանկացումներ, ինչու են սրանք եղել, ինչ հարված է դա իրենց համար եւ ինչ լուծում ենք մենք առաջարկում եւ լուծումը գալ միանալ այդ շարժմանը, այդ պայքարին եւ պարտադրել խորհրդանական մեծամասնությանը եւ մնացածին, որպեսզի հարկային օրենս գրքում ակցիզային հարկի եւ վերակամտային հարկի դրույթները նվազագույնը վերադարձվեն նախկին դրույքաչափերին։ Ինչ ակնկալիքներ ունեք, մարդկանց քաղաքացիների թիվը կավելանա, բացի այդ մենք տեսանք, որ այս ընթացքում այն սկզբի շրջանում այսպես ակտիվ էին ավելի քաղաքացիներ, արդյոք այս ընթացքը որ դարձեցիք չմարեց այդ։ Չեմ կարծում, հիմա էլ են ակտիվ, վերջին հաշվում մենք նաև պետք է ժամանակ տայինք իշխանություններին, որ նրանք էլ մտածային այդ նախագիծը բերեին, այսինքն իրատեսական լիներ այդ ժամանակահատվածը։ Հիմա մենք տեսնում ենք, որ իրենք չեն բերում որևէ փոփոխություն, ավելին լսումները, ինչպես ասել էինք, այդ պարը բաց թողալու միջոցառում են ուզում դարձնել, որը չստացվեց իրենց մոտ, եւ մենք թույլ չտվեցինք դա որտեղի ունենա։ Եվ հիմա կլինի ավելի հուշկու ակցիա երթ հանրահավաք, որից հետո մյուս օրը խորհրդանում մենք կմտնենք արդեն նախագծով։ Այսինքն մենք այդ ճնշումը տանորեն խորհրդարան, որ այդ ճնշումը լինի խորհրդարանի վրա, որ սկսեն մտածել եւ այդ փոփոխությունների շուրջ նիստ կումարվի եւ այդ նիստով փոփոխությունները տեղի ունենան։ Խոսքը արտահերտ նիստի մասին է գնում։ Հնարավոր է ակցիաների օրակարգը փոխվի, նկատի ունեմ այս վերջին նախագծերը կառավարության կողմից, որ կրկին դժգոհության առիթ ստեղծեցին եւ այլն։ Հնարավոր է օրակարգը փոխվի կամ գուցե end-line which փոխվի։ Չեն քննարկել, այսինքն այս պայն ունենք մեր թիրախը, որևէ բան չի բացառվում, եթե ապագայում քննարկենք, որ այլ ակցիաներ էլ անենք այլ թեմաներով, կարող ենք անել։ Իսկ որոշել եք հստակ, պարոն Մարուկյան, եթե 5-ի երթը անցկացնեք, էլի տևական ինչ-որ հատված եք վերցնել ժամանակահատված, թե արդեն շարունակաբար կլինի։ Չէ, մենք 5-ի երթից հետո գնում ենք խորհրդարան։ Հենց խորհրդանական, չէ, հաջորդ օրը նիստ է սկսվում, որտեղ բելգաշրջանառության մեջ դնենք մեր նախագիծը հարկային օրենսգրքի փոփոխությունների եւ արտահերտ նիստ հավելելու, միաժամանակ արտահերտ նիստ հավելելու նախաձեռնությունը եւ խորհրդանում արդեն մենք կտեսնենք, թե ինչ ճնշում ենք կարողացել բերել այնտեղ եւ քաղաքացիների ինչ ազդեցություն կա խորհրդանի վրա այդ փուլում։ Այսինքն ամսի 6-ին դուք նիստերին ըստ էության մասնակցելու եք այդ տեսքով քաղաքացիների հետ, պահանջելու եք։ Ոչ թե քաղաքացիներից առաջի օրն ենք լինելու երեկոյան։ Եվ այդ երեկոյի ճնշումը շատ կարեւոր է, որ մյուս օրը։ Չէ, ես նկատնեմ երթ որպես այդպեսին ինչ որտեղ հավաքվել նրանց հետ շարժվել խորհրդան, թե պարզապես։ Չէ, չէ, արդեն առաջինը արել ենք իմաստը դրա չեմ տեսնում, այսինքն այդ ուժը, որը որ պետք է ցույց տալ ամսի 5-ի երթի եւ հանավաճի ժամանակ, դա իր ազդեցությունը պետք է ունենա մյուս օրվա նիստի վրա, որ պատգամավորները, որոնք որ մի մասը տարբեր տարածքներից են ընտրվել ռեյտինգային ընտրակարգով, իրենք իրենց հաշիվ տան եւ տեսնեն, որ քաղաքացիների նման
պահանջարկ կա։ Իրենք այս ընթացքում մի քանի անգամ արդեն հայտարարել են, որ հարկային օրենսգիրքը փոփոխությունների ենթարկելու եւ նախկին դրույքաչափերի վերադառնալու հնարավորություն չկա։ Հնարավորություն կա, հնարավորությունը նախագիծն է եւ քվեարկությունն է։ Հնարավորություն միշտ կա։ Այսինքն ցանկություն երևի չկա, բայց ցանկության փոփոխությունը պետք է տեղի ունենա մեր քաղաքացիների ճնշման արդյունքում, ինչն էլ մենք կազմակերպում ենք։ Եթե դա չստացվի, ինչ որ այլ կապերակներ մտածել եք, բանալի, ինչպես է երթերի միջոցով։ Մենք պայքարը կորոշենք, եթե կարիք լինի էլի երթեր անելու, էլի երթեր կանենք, կարիք լինի հանրավակ անելու, հանրավակ կանենք, կարիք լինի խորհրդարանական մակարդակում այլ նախաձեռնություններով հանդես գանք, դա կանենք։ Այսինքն որևէ այդտեղ մեթոդի խտրականություն մենք չունենք։ Արմեն Սարգսյանի հետ հանդիպման մասին նախագահի թեկնածուի հանրապետականի օրհայտնի է եւ օրհայտնի չէ, պարոն Սարգսյանը զանգել է, խոսել ենք եւ պայմանավորվել ենք, որ երբոր մեր խմբակցությունը ամբողջական Հայաստանում կլինի, այս պայն մարտիկ ունենք գործողման մեջ դրսում, մենք կընդունենք իր առաջարկը եւ կհանդիպենք։ Դուք ունեք իրեն հստակ ասելիք, թե լսելու եք իրեն։ Մենք լսենք իրեն։ Կլսենք, քննարկենք։ Բայց ձեր որոշումը չի փոխվել դեմ քվիարկելու։ Չէ, որովհետև մեր որոշումը հանդիպման հետ կապ չունի։ Շնորհակալություն, պարոն Մարիկյան։ Հիշեցնեմ, ես զրուցում էի ազգային ժողովի ընդդիմադիր ելքխմբակցության պատգամավոր Էդմոն Մարուկյանի հետ։